Բարևձեզ։ Ամանորը մի ժամանակաշրջանը, երբ հասարակությունը մի պահ մոռանում է ամենօրյա հոգսերը, որպեսզի լուծի առավել կենսական նշանակության հարցեր։ Յուրաքանչյուր մարդ կանգնում է մեկ հիմնական խնդրի առջև՝ ստեղծել այնպիսի իրավիճակ, որում անհատական և հասարակական եսը կլինեն առավելագույն ներդաշնակության մեջ և համակերպության խնդիր չլինի։ Շատ փիլիսոփաներ և հոգեբաններ այս իրավիճակն անվանում են մանկություն։ Երևակայական ինչ հորիզոններ է բացում մանկությունը։ Ինչպես ստեղծել այդ իրավիճակը, ինչպես է արտացոլվում նոր տարին կամ ամանորը մանկություն կոչված իրավիճակում։ Այս և այլ հարցեր պարզաբանելու համար այսօր երրորդ հազարամյակի տաղավար ենք հրավիրել շողակաթ հեռուստաընկերության հին ու նոր հեքիաթներ հաղորդաշարի աշխատակիցներ Նարե Արևշատյանին և Ավետի Սովակիմյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Առհասարակ ամանորը ընկալվում է որպես հեքիաթ։ Ինչպես եք վերաբերում հեքիաթներին, դրանք ձեզ համար կարևոր են։ Այո, բայց այնտեղ կարող է շատ հեքիաթներ կա երկար հեքիաթ, կա որը երկար չի։ Ավետիս, կարող ես նկարագրել, ինչպես է գալիս նոր տարին։ Այս շատ հաճախ ասում են նոր տարին գալիս է կամ եկավ նոր տարին։ Որ գնում է հին տարին, ասում ես այնտեղից, բարով գնաս հին տարի, որ նոր տարին է գալիս, ասում ես, բարով ես եկել նոր տարի։ Նոր տարին բերում է նոր կյանք, նոր նվեր, նոր խաղալիք, նոր փուչիկներ, նոր գնդակներ։ Ինչ իրականությունից է գալիս ձմեռ պապիկը ձեր կարծիքով։ Իր աշխարհը սարերի ամենահեռու հետևն է։ Ահա։ Եվ ինչ կա այդ աշխարհում։ Ինչ շատ նվերներ կան։ Չինաստանի չոպ շուտ նվերներ կան։ Նարեք, դու կարծեմ լրացում ունեիր այս հարցին։ Խնդրեմ։ Մոռացա, ինչ լրացում ունեի։ Լավ, քո կարծիքով որտեղ է ապրում ձմեր պապիկը։ Շամպլանդիայում։ Դա ինչ-որ նոր աշխարհամաս է մեր մոլորակի վրա, թե բոլորովին այլ տեղ է գտնվում։ Ես կարծես, թե չեմ լսել դրա մասին։ Ես ուզում եմ լինեմ մարսամաքներից Անտարկտիդա, քանի որ այնտեղ ամեն տարի նոր տարի է, որովհետև այնտեղ ես ոչ մի անգամ իրականում պինգվին չեմ տեսել։ Ես կուզեի, որ Ռուսաստանում նշեին նոր տարի։ Ռուսական ձմեռ պապիկին եմ սիրում և ռուսական ձմեռ պապիկը ունի ձյունանուշ, իսկ Սանտա Կլաուսը մենակ է, ձյունանուշ չունի։ Էլիաս։ Խնդրեմ, բայց ավելի ամփոփ։ Ամենամեծ մայրցամաքը Եվրասիան է, որովհետև այնտեղ ֆոտո ամենամեծը, ամենամեծ մայրցամաքն է, և Լավ, թողնենք մայրցամաքները այս պահին։ Ես բայց առանց գլոբուսի կարամ ասեմ, բայց ամենատակ մայրցամաքը Աֆրիկա է, ու պետք չէ դառնա աֆրիկացի։ Ընդհանրապես ձեր կարծիքով նվերներ տալն է առավել լավ, թե նվերներ ստանալը։ Երկուսն էլ դուր է գալի։ Այդ դեպքում ինչ կասեք առհասարակ ժլատության և առատաձեռնության մասին։ Ես բոսեմ։ Խնդրեմ։ Ամենց ժլատությունը այն բանն է, որ քանի որ ինձ իմ հայրիկը սովորացել է ժլատություն չանել, որովհետև չուպաչուպս չի կարել, պիտի չուտել, որովհետև մյուս մեծ չուպաչուպս ունեի այն այս կոն, շատ դժվարություն պե կարողանում ուտել,
ամբող ձերքերս շիրոտում էին։ Ամբող ճանապարին ասում է նեղում է այդ բանից, այդ շիրոտվությունից։ Լավ, ագահության մասին ես կուզեմ շարունակենք մի քիչ զրուցը։ Ես կշարունակեմ մեկը։ Բայց լավ կլինի, որ նրան էլ կարծիք հայտնի, պիտի թույլ տալ զրուցակցին արտահայտվել։ Ես կուզեմ նրան մեզ հետ մի քիչ իր կարծիքը կիսի։ Առհասարակ ժլատությունը եւ ագահությունը այսօր մեզանում տարածված երևույթներ են։ Շատ են այդպիսի մարդիկ, ովքեր իրենց ագահ կամ ժլատ են պահում։ Ոչ։ Բայց ես հարցս ուղղել եմ Նարեին, ավետիս, թույլ տուր Նարեն պատասխանի իր տեսած երազում տեսած տոնակատարությունը, ամանորյա հանդիսությունը մեզ համար շատ կարևոր է։ Երազը պատմեմ։ Այո։ Դու ինչ էիր հագել այդ օրը։ Մեղվի շոր էի հագել։ Իսկ հյուրերն ինչ էին հագել։ Փերիներ կային, նրանք ինչպես էին հագնվել։ Սովորական մարդկանց նման։ Սովորական շորեր են հագնվել։ Այդտեղ որ ասում է Նարեն, պետ ասում է շորեր են հագնվել, ոչ թե ասում է պետք է ասեն հագնվել, այլ հագել։ Լավ։ Իսկ տնտեսական ճգնաժամը որևէ կերպ ազդում է Ձմեր պապիկի վերած նվերների վրա։ Ձմեր պապիկը ոչ թե առնում է իրեն այդքան շատ նվեր, ինքը իր աշխարհում ունի, ինքը իր տեսքն ունի, ինքը իր բան ունի, ինքը իր տեսքն ու կերպարն ունի։ Նաև նվերները փաստորեն։ Այո։ Այո, Նարե, ինչ էիր ուզում լրացնել։ Որոցը ինչ էի ուզում լրացնել։ Իսկ առհասարակ ինչ եք դուք կարծում տնտեսական ճգնաժամի մասին։ Նարե, դու ինչ ես կարծում տնտեսական ճգնաժամի մասին։ Այն ես չգիտեմ ինչ է տնտեսական ճգնաժամը։ Տնտեսական ճգնաժամը ես շատ տարիներ գիտեի։ Ես շատ եմ տեսել տնտեսական ճգնաժամ։ Ես առաջին անգամ, որ ես փոքր էի, շատ որ մի օր ես գնացել եմ այն նախկին մանկապարտեզ, դա որ ձմեր պապիկը եկել է, ես վախեցել էի։ Բարի, առհասարակ հիմա մեր երկրի հասարակական քաղաքական վիճակը շատ անկայուն է։ Ձեր կարծիքով ձմեր պապիկը պիտի խառնվի այդ պետության հասարակական հարցերին, թե նա վեր է այդ ամենից։ Խնդրեմ, Նարե։ Ձմեր պապիկը զբաղված է նվերներով, հետևում է երեխաներին։ Քո կարծիքով ավետիս պիտի զբաղվի, պիտի խառնվի քաղաքական հարցերին ձմեր պապիկը։ Ոչ, այդտեղ ինքը որ նվեր չի բերում, քանի որ ձմեր պապիկը մորուքով պապիկ է, նա բան է անում, ինքը շատ շուտ է երեխաներին ներում։ Այսինքն ամանորը քո կարծիքով այսպես թե այնպես անմիջականորեն կապված է ներման հետ։ Նոր տարում բոլորը պիտի ներեն իրար։ Այո, ես մի բան եմ տեսել, որ մեկը գնացել է ինչ-որ ուրիշտեղ, սակայն այդ նրա մայրը նրա չէր ներում երբեք, որ այդ իր մարդն էլ, մյուս մարդն էլ չգիտեր ինչի համար է, երբ որ մարդիկ իրար ներում է, լավ բան է դա, այդպիսին է բնությունը, այդպիսին է արևը, քանի որ արևը ինչքան մարդկանց ջերմություն է տալիս, այնքան իր ջերմություններն են շատ տանում։ Իսկ ձմեր պապիկը ամբողջ տարին ինչով է զբաղված։ Ենթադրենք նոր տարին եղավ, նվերները բաժանեց, վերջացավ։ Տարվա մնացած ամիսներին ընդհանրապես ինչով է զբաղված ձեր կարծիքով ձմեր պապիկը։ Ձմեր պապիկը երեխաներին է հետևում։ Ինչպես է նրանց պահում։ Լավ են պահում, թե վատ են պահում։
ակամը նվերներով է զբաղվում։ Երբ ձմեր պապիկը քնում է, թզուկն է հետևում երեխաներին։ Պաստորեն, ձմեր պապիկը ընկերներ ունի իր աշխարում։ Այո, թզուկներն են։ Շատ լավ բան է խաղալը, իրար ընկերանալը։ Որ ձմեր պապիկը ինչ խաղալ, ինքը մեծ ձեր պապիկ է։ Քանի որ ընկերանալը շատ լավ բան է, ես հեքիաթ ունեի այդ իմարուցիկի մասին էր, այդ նա գտավ իրպես ընկերասեր կենթանի այդ դա, շում էր գամպր ծեր, որ շատ են ծերանում, նմայլած ոնց են ծերանում ու չեն լսում, կա որ մի ականջը լսում է, մի ականջը չի լսում, բայց մեր սիրուվ տատը անպես է ծերացել, որ դա բան է անում, անպես է ծերացել, որ մի ականջը լսում է, մի ականջը չի լսում։ Իսկ ձեր կարծիքով ձմեր պապիկը ինչով է սնվում, ինչ են ուտում։ Սառաստոմը։ Ինչու՞, ցուրտ է իր աշխարում, հա։ Այո, շատ ցուրտ է, եթե տաք տոլմա լինի, նա կհալվի։ Լավ, իսկ ձմեր պապիկը ձեր կարծիքով օգտվում է ժամանակակից տեխնիկայի, ժամանակակից նվաճումներից, նա ունի համակարգիչ, հեռախոս, նարե խնդրեմ։ Ձմեր պապիկը համակարգիչ ու հեռախոս չունի։ Իսկ ինչպես է կապ հաստատում թզուկների հետ, իր աշխատակիցների հետ, ինչպես է նրանց հանձնարարություններ տալիս։ Նամակ է կարդում ու թզուկներին ասում են, երեխաները ինչ են ցանկանում, ձմեր պապիկից նվեր։ Այո, Ավետ, իսկ քո կարծիքով ունի ինտերնետ համակարգիչ ձմեր պապիկը։ Ոչ, չունի։ Իսկ միգուցե երեխաները նրա համար նվեր պատրաստեն, նվեր գնեն այդպիսի։ Այո, կարող է։ Կարող է լինել այդպես։ Դուք պատրաստ եք ձեր միջոցներից տրամադրել այդ գործին։ Այո։ Խնդրեմ, Ավետ, իսկ ես հնարել եմ մի հատ երգ նոր տարվա։ Եվ ո՞րն է։ Մայց հետո մի քանի առաջ հետո կասեմ։ Լավ, հիմա խնդրում եմ հարցի պատասխանը և ամփոփ ենք հաղորդումը դրանով։ Ինչու է կարևոր, որպեսի նոր տարին, ընդհանրապես նորը բարին, մարդիկ դիմավորեն միասին։ Կարող եմ հիմա երգել։ Խնդրեմ։ Ես ինքոր ուրիշ ա, բայց դա։ Հա, եթե թող ուրիշ լինի։ Իմ ինչ որ մի հատ շուրջ բարի երգ։ Հելը երգի։ Կենի ծիրուն աղջիկ էլ չկա, հելո թռնենք սարիցը, նայերան։ Ավետ, իսկ քո համար ինչ կարևորություն ունի երգն ու պարը, հատկապես շուրջ պարը, երբ բոլորը միասին ձեռք ձեռքի տված մի երգույն երգում։ Ես մի շուրջ պար գիտեմ մենակ, մեկ, որ տղեկը առաջ, ամեն առաջին անգամ սենց քայլում են, ծափ են տալիս, հետո նորից այս կողմ են քայլում, հետո նորից ծափ են տալիս վերջում, հետո տղեկը այսպես են, իսկ աղջիկները սենց բաներով գնում են մեջտեղ։ Այո, խնդրեմ, նարե։ Ոչ թե տղերք, այ տղաները, տղերքը, տղաները։ Այդ տղաները ծափ են տալի երկու անգամ, հետո գալիս են ու ինչ-որ սենց նստում են մի քիչ տուտուզը բարձրացնում։ Շնորհակալ եմ այսօրվա հետաքրքիր և արդյունավետ զրույցի համար։ Երրորդ հազարամյակի ստեղծագործական խումբը ձեզ հանձնում է այս փոքրիկ նվերները, հուսամ դրանք ձեզ դուր կգան։ Thank you.
Ո՞վ ես, ես, Պիստակն եմ, սա ինչ է, իմ պուչն է, որտեղից, այ քեզ հարց, դու կապիկ ես, թե Պիստակ, համ կապիկ ես, համ Պիստակ, քանի գրամ կլինես, երեք ու չորս ու կես, քանի մաս կա քո գլխին, ինչքան որ հարց ձեր գլխում, ինչ ես սիրում ու ինչքան, սիրում եմ ինչ, որտեղ, երբ, ինչքան է, ինչքան շատ, Ay kes pistak, khelo galo gul khardi tak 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 ay kes pistak, gul khin gul kharta sushi tak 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 ay kes pistak, khelo galo gul khardi tak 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 ay kes pistak, bat bat tam pistak, tak tak ay kes pistak, khelo galo gul khardi tak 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 ay kes pistak, gul khin gul kharta sushi tak Հյուսիսային վևեռում համատարածյունն է ուսահոց։ Այնտեղ ոչ բույս կա, ոչ կենդանի։ Պիստակը կգնա հյուսիսային վևեռ, և այնտեղ բույս էլ կլինի, կենդանի էլ։ Թեթև ես ակնվել։ Թեթև ես ակնվել։ Թեթև ես ակնվել։ Թեթև ես ակնվել։ Այ, ինչ տաք է։ Շատ լավ է, որ ցուրտ ժամանակ ոչխարին չեն խուզում։ Բուրդը նրան էլ է տակ պահում։ Ինձ էլ, բա… Այ, այ դուր, հյուսիսային վևեռն այդ կողմում չէ… Ոչխարը ոչ միայն միս ու կաթ է տալիս, այլ նաև բուրդ։ Ամեն գարուն ոչխարներին խուզում է, որ նրանք ամռանը չշոգ են։ Մարդիկ այդ բրդից ինչ ասես ոչ են պատրաստում, օրինակ, ներքնակ ու վերմակ։ Բրդից վերմակը ու ներքնակը դուշակ էլի շատ տաք են լինում։ Նաև շատ առողջարար, ինչպես բնական… ամեն ինչ է… Մանածագործարանում ոչխարի բուրդը մշակում են, կզում հապկեցնում են։ Այսպես էլ կարելի է։ Կզված բուրդը մանում դարձնում են թել, հետա կարող են ներկել տարբեր գույներով։ Տեքստիլ գործարանում բրդի բարակ թելից կտորներ են գործում, ու կարող են տաք հագուստներ։ Իսկ հաստ թելերը հատուկ հաստոցով կամ շուղերով հյուսելու համար են։ Բրդյագործվածքը ամենատակն է, որովհետև բրդի մեջ բարերան կա։ Այդ սխալբան ասած, լսեք, բրդի կազմվածքը խիտ չէ, բրդյա թելի մեջ օդ կա։ Բրդի մանրաթելերի հետ միասին օդի շերտը դառնում է լավ ջերմամեկուսիչ և թույլ չի տալիս, որ մարդու մարմնի ջերմաստիճանը հագուստից դուրս գա։ Սա բուրդ է։ Սա բուրդ չէ։ Ճիշտ, այդպես ավելի տաք են պահում պատուհանին երկշերտ ապակիները իրենց միջև եղած օդի շերտի շնորհիվ։ Կամ էլ, երբ մեկ հաստ հագուստի փոխարեն, հագնում են երկու մի քիչ հաստ հագուստ։ Հոգիս մեղա։ Մի բան էլ գիտեմ, բուրդը նաև ուշ է թրջվում, որովհետև բրդի գլխին տանիք կա։ Է, այդ ով է։ Իրականում դա բրդի կառուցվածքից է։ Եթե հատուկ սարքերով դիտենք, կտեսնենք, որ բրդի թելը թեփուկավոր է, ինչպես ասենք կղմինդրե տանիքը։ Դրա համար էլ նրա վրայից ջուրը արագ հոսում է և դժվար է ներծծվում։ Do do
100% բուրդ. Ոյ, այս հիմա հիսիսային բևեռում և կենթանի կա և բույս։ Եղեպնի։ Նոր տարի է, չէ։ Մի ընթիչոս ես խոլբան եմ ասում։ Չէ, ճիշտ ես ասում։ Բայց էդ ոնց ես հասել ես աշխարի ծայրը։ Սահմանն է ոնց անցար։ Ուսապարկ էդ մեջ էի։ Քո ուսապարկը բրդի կտորից է կարված, դրա համար էլ թեթև է։ Ուսապարկը թեթև, ես թեթև։ Տես է, բրդի մասին այդ մի բանը ոնց չգիտեի։ Ես լավ բան եմ անալը։ Հետո հոգնում է մի օր անձրևը և ասում է. Ես հոգնեցի։ Ես հոգնեցի, ես ունեմ գնամ մազերս կտրեմ, բայց անձրևը չեր ասկամ, թե ինքը ինչ վատ բաներ արել։ Եվ գնաց կտրելու, և իրա, և որ գնում էր վարձավիր նոց, Վարսավիր է անունը լուսին էր, որ այդ ժամին դարել էր մանգա, ուսում ես ձրկերը ծույստան։ Որ այդ ժամին դարել էր մանգա։ Հետո ասում է լուսինը, ինչպես կտրեմ քո մազերը, կարճ կտրեմ, թե մի քիչ երկար թողնեմ։ Չէ, ասում է անձրևը, շատ կարճ կտրի, մի քիչ առաջ արի։ Սենց? Սյո։ Մի քիչ կարճ կտրի, ասում է։ Չէ, շատ կարճ կտրի, ասում է անձրևը, և լուսին անցնում է գործի։ Կտրում է, և անցնում է անձրևը տուն։ Գալիս է տուն, տեսնում է, որ ոչ մի լավ բան չի եղը։ Ծաղերը չորանում են, իրան ծաղիկները թորանում են, մարդիկ իրանց վատ է զգում փոշի մեջ, և ասում են ծաղերը, շուտ արա, մեր ջրի մենք ուզում ենք ջուր խմենք, ասում են ծաղերը, շոգից մեռնում ենք, ասում են ծաղիկները, շուշուտ արա, մեր ջրի մենք վատ ենք զգում մեզ, ասում են մարդիկ։ Հիմա ես ես կջրեմ։ Եվ ասում է անձրևը, հեսա ես ձեզ կջրեմ, ու ջրում է իրանց։ Մազերը թափ է տալիս, և հազիվ հասում են իրակաթիլները տների տանիքներին։ Եվ ծառերը գնալով ավելին չորանում, ծաղիկները ավելին թորումում, մարդիկ ավելին իրանց վածկում։ Մի օր անձրևը զարմանում է և ասում է, չէ որ ես ձեզ ջրում եմ, ինչ է եղը, և ինքը ավելի ուժեղ է թափ տալի իր մազերը, և էլի են հասնում,
տունիկների տանիկներին։ Եվ անձրևը մտածում է եւ հասկանում է, թե ինքը ինչ վատ բան է արել։ Մի օր եկավ մի ծև եւ ասում է. Դոբր-դոբր։ Հետո գալիս է մի հատ բարի ամպ եւ ասում է. Ինչ է եղը։ Ախր ես շատ դմբո ամպ եմ, ես չեմ մտածել ծաղերի մասին, ծաղիկների մասին, մարդկանց մասին, եւ գնացի կտրեցի իմ մազերը, ոնչիչ մենք ես կոգնենք, մենք ես կիչացնենք ներքև, եվ դու կլնես բոլորին ջրես, դու ամբողջ օր կմնաս երկիրում, եւ բոլորին կջրես, դու չես քնի, դու բոլորին կջրես ամբողջ օրը, եւ ինքը ամբողջ օրը բոլորին ջրում էր։ Պատիլը, բարև ձեզ, Կապուտակ երկնքում ապրում է մայրամբը, իսկ Պատիլ երեխաների հետ։ Պատիլ երեխաները ամեն օր նայում են երկրին եւ ուզում էին ցատկել ցած, բայց մարդիկը թույլ չէր տալիս։ Դուք փոքրիկ եք, երբ որ կմեծանաք, այն օր թույլ կտամ։ Պատիլները երազում էին, որ շուտ մեծանային։ Մի օր մայրիկն կանչեց իր Պատիլներին իր մոտ. Դուք արդեն մեծացել եք, կարաք ցատկել երկիր։ Բայց նրանք ասեցին, մայրիկ, դու չես գալու։ Ոչ, ես չեմ գալու, ես կմնամ այստեղ։ Երբ որ քարունը կբացվի, արեքակը կվերցնի ձեզ և ինձ մոտ կբերի։ Պատիլները ցատկեցին ամպիկի վրա և ուրախ գնացին իջան երկիր։ Մեկը նստեց ծառի վրա, մեկը նստեց կտուրի վրա, մեկն էլ նստեց գետի վրա, մեկն էլ նստեց ավտոմեքենաների վրա։ Եվ որ առավոտը բացվեց, մի տղա դուրս եկավ և սկսեց ջունագնդի պատրաստել։ Եղբայր Պատիլներին իրար էր կպցում և դարձնում էր մեծ հսկա։ Հսկա դնեմ արդ, քիթիկի փոխարեն 1000, աչկերի փոխարեն սև կոճակներ, իսկ գլխի վրա ծաղկավոր թուլ։ Եվ նրանք ընկերացան, ձնե տղան պատմում էր ձնե մարդին ծաղիկների մասին, թիթեռնիկների մասին։ Մեծ հսկա ձնե մարդը պատմում էր լուսնի մասին, երկնքի մասին, փայփլուն աստղերի մասին։ Եվ որ քարունը եկավ, ձնե մարդը սկսեց հալչել, եվ տղան քիչ էր մնում լաթ լինել։ Ոչ, ես ինքնաթիր կպատրաստեմ եւ քեզ կտանեմ Անտարկտիկա, հյուսիսային բևեր, դու այնտեղ չես հալչի։ Ոչ, ես կարոտել եմ իմ մարիկին, սպասելով մյուս թմեր, ես կգամ, միասին կխաղանք։ Խոստանում ես, խոստանում եմ, ասաց դնեմ արդը և սկսեց հալչել։
Արեգակը վերցրեց ձնե մարդին և զգուշապես բարձրացրեց իր մայրիկի մոտ։ Նրան գրկեցին և ննջեցին։ Ձմեռը եկավ, ձնե մարդը սկսեց նորից փաթիլի պես գալ տղային հյուր։ Ամեն ձմ Եվ այդպես եղավ, որ ամեն ձմեր ձնե մարդը հյուր է գալիս տղային։ Իսկ գարնանը արեգակը վերցնում է ձնե մարդին և բարձրացնում իր մայրիկի մոտ վերջ։ Երեքյոս, լինում է, չի լինում մի աղջիկ ունեմ նրան, էլ իմ է սատա։ Նրա մայրիկ ու հայրիկը ձմերային արձակուրդներին ուղարկում են իր տատիկ ու պապիկի տուն։ Ու այդ աղջիկը նստում է ավտոբուս և տանում է իր փոքր մարդուկներին։ Եվ որ ինքը հասնում է ավտոբուսով, տատիկն ու պապիկը դիմավորում են իրանց աղջկան։ Տատիկը ասում է, «Էս սա քո սենյակը կլինի»։ Սադափը գիշերը սենց քնում է, ու եվ որ արևը առավոտյան դուրս է գալիս, տեսնում է, շատ ձուն է եկել, ու գնում ասում է, տատիկ ու պապիկ կթողը գնամ խաղամիկի դուրս է, ասում է, տատին ու պապիկ ասում են տաղտակ հակնվի գնա։ Նա վերջում է իր փոքր մարդուկների, դնում է իր գրպանի մեջ, ու տաղտակ հակնում է, գնում է դուրս։ Որ գնա դուրս, ինգը խաղում է, բայց ոչ մարդուկները տեսնում է իրանց ուրջը այդ ձնթոնը։ Ասում են, սատ եմ կիչ իչած խողանք, ինչ կլի։ Սատապը իչած մա իր փոքր մարդուկների, ու իրանք սկսում են խաղալ, ու իրանք մի հատ ձնե մարդի սարկում։ Իր մարդուկներից մեկը մի հատ կախարդական քարը կտնում։ Եվ ասում է, եկեք այս կախարդական քարը դնենք այս ձնամարդի աչկերի, ու նրանք դնում են, նրանք աչկեր փոխարեն դնում են երկու հատ կախարդական քար, փայտումի ասա, այդ քարերը լինում են կախարդական, ձնամարդը կենթանանում է, որ կենթանանում է, այդ ձնամարդը ասում է, դու ով ես այս իրն աղջիկ, ասմա ես Սադափն եմ, ասմա իս դու ով ես, ասմա ես ձնամարդն եմ, ասմա իրանք ասմ են, ինքը ասմ է, այ իրան հետ խաղան, ու նաք սկսմ են խաղան, ինքը շոտ են խողում, որ խաղում են, ինչ եմ առավոտ, որ և Եվ երբ որ առավոտան գալիս է, երբ որ իրիկունը գալիս է, իր տատիկ ու պապիկը կանչում են տուն, ասում են այսա դապ, ու իր մարդուկներին վերջին մադրմա իր գրպանի մեջ, և դնամարդին հրաժեր տասալիս, ու գնում է տատիկ ու պապիկի տուն։ Որ գնում է, տատիկն ու պապիկը
ասում են, «Էդ ո՞նց է իր, դեզ մենա խաղում»։ Սադապը կաթի տակ ծիծաղում, ասում է, «Իմ տատիկն ու պապիկը չգիտեմ, որ ես իմ փոքրիկ մարդուկների հետ էի խաղում ու դնամարդի հետ»։ Ու գնում է պարկում, ու գնում է։ Իսկ ձնամարդը գնում է դուրսը, նրանք գնում են, որ հետո վավ վեկանան ու խաղան իրար հետ։ Իմ հեքիաթը ավարտվեց, բարի գիշեր։ Yeah.